օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Այսօր միասին կարդալու ենք եկեղեցու ընթերցումը մի փոքրիկ հատված, Եփեսացիների թուղթ 6-րդ գլուխ առաջինից մինչև 4-րդ տները, ու հետո միասին ենք խոսելու նորից։ Որդիակներ, հնազանդ եղեք ձեր ծնողներին տիրոջով, որովհետև դա է ճիշտը։ Պատվիր քո հորն ու մորը, սա առաջի պատվիրանն է, որ խոստում ունի, որպեսի բարի գտնես եւ երկար եւ երկրի վրա կյանքդ երկար լինի։ Հայրեր, մի զայրացրեք ձեր որդիներին, այլ նրանց մեծացրեք տիրոջ դաստիարակությամբ եւ կրթությամբ։ Ուրեմն, սիրելիներ, Պողոս առաքյալը կոչ ահում եւ երեխաներին եւ ծնողներին։ Մենք այստեղ համարյա բոլորս, կամ շատ քչերը, եւ ծնող ենք եւ երեխա ենք, չէ՞։ Հիմա երկու կողմն էլ ես ուզում եմ, որ մենք նայենք, ինչ հետաքրքիր բան ասում։ Այսօր, սիրելիներ, մեր ամենամեծ դժբախտությունը, որ մարդիկ իրանց մտածելակերպը փոխել են, մարդիկ չեն կարողանում շատ հարցերի մեջ ճիշտ կողնորոշվեն, որովհետև այս տեսակ մարդիկ դուրս են եկել մարմնավոր ընտանիքներից, կամ սկզբունք, արժեք չունեցող ընտանիքների մեջից։ Մարդը ամենաառաջի դաստիարակությունը, Աստված մեզ տվում է, ինչ Աստված է, էլի, նայեք, ինքը մարդկությունը ստեղծելու առաջին ընտանիքը ինքն է ստեղծում, եւ ընտանիքը պահպանելու օրենքները, կանոններն է տալի, ասում է, եթե ուզում եք դուք կատարյալ ընտանիք ունենաք, լավ ընտանիք ունենաք, իմ օրենքներով պետք է կառուցեք ձեր ընտանիքը։ Եթե ես Աստծո օրենքով իմ ընտանիքը չեմ կառուցում, իմ իմացած մեթոդներով, իմ իմացած ձևով եմ կառուցում, այդ ընտանիքի մեջ երբ որ հարցեր առաջանան կամ ինչ որ քայլեր լինի, ես սխալ կողնորոշում կունենամ, սիրելիներ։ Հիմա այստեղ առաքյալը հետաքրքիր կոչ անում։ Դրա համար կարևոր է, որ ամեն մեկս այսօր մեր երկրի դժբախտությունը որն է, որ մեր ընտանիքները խալխլված են, քայքայված են։ Ինչու եմ ասում, մեր ցավոք սրտի մեծամասն այսօր քրիստոնյա ընտանիքների մեջ է բաժանումը, զարմանալի է։ Ու երբ որ նայում ես այդ մարդիկ ինչի են բաժանվել, որ Աստված պատվերա տալի, ասում է, մի դեպքում կարա բաժանվի, հիշում եք, չէ՞, բայց ասում է, մնացած դեպքում, այո, ինչքան, ասում է, պետքա չլինի, Աստված որ միացրել է, թող ոչ մեկ չբաժանի։ Մենք գիտենք, որ նաև մասնակի ինչ-որ դեպքեր կա, որ եկեղեցին թույլ է տալիս այս բաները, բայց այսօր շատ ընտանիքներ, երբ որ խորանում ես, նայում ես այդ մարդիկ ինչի են բաժանվել, անիմաստ մի հատ սոցիալական հարցի վրա, շորը չի առը, չգիտեմ, մի ամանճաշ քիչ է կերը, այս ինչը չկա, այն ինչը չկա, դրա համար մարդիկ դառնում են իրար թշնամի, մարդու կնիկ իրար այդ հարշեն կարում լուծել, այնի նեղվում է նրա վրա, այնի նրա, ոչ մեկ չի գնում, որ տենա, լավ, իմ սխալը որն է, ինչի առաջացավ այս խնդիրը, ու դրա պատճառով սկսում է բաժանումը։ Սատանեն էլ քնած չի, լավ, այդ առիթը սկսում է օգտագործել, տենում է, մենք ուզում ենք, ինքն է կողքից ասում է, դե որ ուզում ես, արի քեզ օգնեմ, ընտանիքդ քայքայի։ Հեշտ չեմ մոռանա, նոր ամուսնացած ենք, այս օրինակը շատ-շատ է մեջս տպավորվել, ոնց որ էդի լինի մեր ընտանիքի առաջի վեճը, դրա համար էդի մեջս տպավորվել է, նոր ամուսնացած ենք, գնացել ենք նոր տուն, ոչ մամա կա գրքներից, ոչ պապա, իբր այն ժամանակ, եթե ծնողներն էին խանգարող, հիմա մենք մեր համար գնացել ենք մեր առանձին տունը, տանը գույք չունենք, ունենք մի հատ խալի, սենյակն է, հյուրասենյակն է, կարծեմ մի քանի հատ էլ աթով, վերջը, հիմա մեկը մեզ մի հատ սենց փոքր, ռուսերեն ասած տմբուշկա, հա, պահարան է նվեր տվել, հիմա բերել ենք, դրել ենք տունը, ես կնոջս ասում եմ, լավ կլինի ստեղ դնենք, չէ ասում, ստեղ դնենք, այբալամ ասում եմ ստեղ, բայց ավելի լավ է, թող, չէ ասում, այդ անիմաստ պահարանի համար սկսեցինք վիճել, մեկը ես ինձ կանգնացնում եմ, բռնացնում եմ, ասում եմ, Մարին ջան, այս պահարանը չկա, լավ ենք, հենց եկավ, սկսանք վիճել, էսի ջո, պահարանը չի մեղավոր, մեր մեջ էր խնդիրը։ Մենք դրած իրար ուզում ենք իրար վրա բան վերցնենք, իրար ապացենք, չէ, թող տղամարդը ես եմ, իմ ասած լինի, այն էլ ասում է, տանկինը ես եմ, չէ, թող սենց լինի,
Ու սենց ամենաստից հարցի վրա լուրջ վիճաբանություն գնաց։ Հետո ասում եմ, Տեր Աստված ջան, լավ էսի չկար, մենք լավ ենք, հի սենց, ու ասեցի, ինչքան անիմաստ բանի համար արժի, ըտեղ քո տղամարդկությունը ցույց, ասի լավ, որտեղ ուզում ես դնենք ըտեղ, հա։ Ու հարցը լուծվեց, շատ հեշտ, շատ պարզ, բայց մինչև է չէ իմ ասածը լինի։ Ինչի՞ եմ ես բանը ասում, որ մեր ընտանիքների մեջ, եթե մեր մոտ մի հատ այդ պահարանից է լինում, ուրիշների մոտ կարա անիմաստ մի բան, ինչը մեր համար անիմաստ է, այդ ուրիշի համար կարա էդի շատ կարևոր մի հատ հարց է։ Եթե ես բանատեղ չեմ դնում, այսօր կներեք ինչ կոշիկ եմ հագել, այն մեկը տարապում այսօր ինչ կոշիկ պիտի ակնի, կարա դրա պատճառով վիճաբանություն լինի, ինչ իմանաս։ Խորը տեղ ընտանիքը, այս մեր մեծերը տատիս ասում էր, բալ ես մութ անտառա, սենց են ասում մեծերը, իբր ինչ էլ անես, ուր էլ ուզես գնաս, մի բան չես իմանա, ինչ է այդ ընտանիքի մեջ։ Եվ միշտ մեծերը ասում են, ձեր չորս պատի մեջից թող այդ ձեր տան գաղտնիքը, խոսքը չհելնի։ Այսօր ինչ չորս պատ, այսօր քառակուսի էկրանի մեջից են մարդիկ իրանց նեղ ընտանեկան հարցերը հելնում բարձրաձայնում, հարևանների առաջ, ստեղ, ընդեղ, ու ոտենց մոռանում են, որ եթե ամուսինը, եթե կինը գնում է իր ամուսնու ծրա նրա մոտ ախոսում, իր ամուսնուն իրան մերկացնում է ատենց, նույնը հակառակը։ Աստված դրել է, որ զույգերը ընտանիքի մեջ կաղանան իրար վայելեն, օգնեն իրար, որ աճեն։ Ինչի այս խնդիրները գալիս, որովհետև չկա Աստծո խոսքը մեր ընտանիքների մեջ։ Հիմա առաքյալը ինչ է ասում, ո՞նց անենք, որ մեր ընտանիքները ճիշտ ձևի աճեն, եթե եկե հասել ենք ստեղ, ինչ պետք է անենք։ Աստված ինչ է ասում որդիներին, երեխեքին, եթե որդին քրիստոնյա դարձել, հա, քրիստոնյա եմ ես դարձել, ինչ պետք է ես անեմ, ասում է որդիներ, հնազանդ եղեք ձեր ծնողներին տիրոջով, շատ կարևոր բառ է գրած դա, չի ասում երեխեքը թող հնազանդ լինեն ծնողներին, հտես չի գրած, հլենայեք ինչ է ասում, հնազանդ եղեք ձեր ծնողներին տիրոջով, աստծով, որովհետև դա է ճիշտը, եթե ես տիրոջ բառը հանենք, ես հնազանդ դինեմ իմ ծնողին, քեֆս այդ պահին տվեց, հա հեր ջան, ասածը տանեմ, բայց եթե քեֆս չի տալի, ա չեմ անի, կֆրցնեմ եւ այլն, բայց երբ որ կարդում եմ, եթե ես ինձ համարում եմ քրիստոնյա եւ ասում եմ հնազանդ եղի քո ծնողին տիրոջով, ես պետքա տենամ, որ ծնողին հարգելը, պատվերը ու դրանից ներքև ասում է, պատվիր քո հորն ու մորը, սա առաջի պատվիրանն է, որ խոստում ունի, որպեսի բարիք գտնես երկրի վրա, կյանքդ երկար լինի։ Ուրեմն ես պետքա նայեմ, որ Աստված ասել է պատվի հորդ մորդ, իրա խոսքի համաձայն ես իմ ծնողի հանդեպ հարգանք ցույց տամ, պատվեմ, հա, ես պատվելը ինչը, լիքը բան է մտնում պատվելու մեջ, պատվելը մենակ են չի, մի աման հաստվեցի ու վերջ, պատիվը շատ մեծ բանը, որ երեխեն միշտ երախտապարտ լինի ծնողի, ստեղ գրած չի ծնողը քխ ծնողը, պուպուշ ծնողը, լավա վատը, ասում է անազան դեղի ծնողիդ տիրոջով։ Շատ երեխաներ ստեղ գայթակղվում են, ինչի, օրինակ երիտասարդների հետ ենք մենք աշխատում, շփվում, ասում ենք, լավ, ինչի աղոթքի չես գալի, աղջիկ ջան, տղա ջան, քուր ջան, ախպեր ջան, մամաս պապաս չեն թողում, ինքը ինքան հնազանդ է, բայց որտեղ պետքա առանց հորը մորը ասելու, լավ փախնում գնում է իրա գործերը անում է, բայց որտեղ պետք չի, մամաս պապաս չէ, ինքան պատճառներ են բռնում, բայց տեղեր էլ կա ծնողը ասում է, թույլ չեմ տալի, մի գնա, դե ծնողիս եմ լսում, բա ծնող գրած է, չէ, հնազանդ դեղի ծնողին, բայց գրած է տիրոջով, եթե անգամ մեր ծնողը Հիսուսը ասում է, եթե ինչ չանես, չթողես հորդ, մորդ, կնոջդ, երեխուդ, այսինչ իմ համար, խաչը չառնես, չգաս իմ հետևից, ինձ արժանի չես, չես կարա իմ աշակերտը լինես։ Ուրեմն մենք մեր ծնողներին հնազանդ պետք է լինենք մինչև այնտեղ, որտեղ մեր ծնողը Աստծո օրենք պատվիրակ չի խախտում, եթե բաներ կա իմ ծնողը ասում է հրաժարվի Աստծուց, մի արա, էս ինչը էն ինչը, որը հակառակ Աստծո խոսքին, ես այդտեղ պարտավոր եմ ասեմ, հեր ջան, մեր ջան, կներես քեզ սիրում, հարգում եմ, բայց ես ասածը ոնց թե դու քեզ Աստծուն հակառակվում, ասելու էլ ձև կա։ Ուրեմն ես, որ նոր էի դարձի եկել, այնպես եղավ, մեր ընտանիքում ես առաջին մարդն էի, որ քրիստոնյա է դարձել, ու երբ որ ծնողներս իմացան այդ պահը եկավ,
Շատ կոնֆլիկտային էր մեր ընտանիքի մեջ։ Հերս իմ առաջ ոնց որ դրեց, նայ կամ մենք կամ Աստված։ Ես էլ գիտեի, որ նոր էի հələ դարձի եկի, ավետարան նոր էի կարդում, եւ գիտեի, որ չարը ամենամոտիկ մարդկանցով կարա վրեթ հարցակվի։ Ես ասեցի, չպիտի ուրանամ Աստուն, ասի տնից հանում ես հեր ջան կգնա, բայց ես Հիսուսին չեմ ուրանա։ Տնից հանում էին դուրս։ Այդ ժամանակ ոչ աշխատանք ունեի, ոչ բան, ծնողի հույսով ապրող երեխա, բանակից նոր եկած, ջահել տղա։ Հիմա եթե ես լսեի իմ ծնողին, ուրանայի Հիսուսին, արա հերս ասում, լավ չջղայնացնեմ, բան, այսօր ես տեղ կանգնած չէի լինի։ Այսօր մեր շատ գերդաստանի շատ մարդիկ Աստուն չէին դառնա։ Այսօր իմ ծնողի մեջ այդ հավատը չէր վերականգնվի, ինքը որ ապրեց, օրն այսօր տեսա, որ այդ հավատը ուրիշ մի բան է, ինքը տարբերությունն էլ է տեսնում։ Ինչ եմ սա ասում, սիրելիներ, մենք պետք է կարողանանք թույլ տանք, որ Աստծո խոսքը մեր կենցաղի մեջ ներգործի, մենք ձգտենք Աստծուն լսելով մեր ընտանիքները կառուցենք։ Եթե Աստծո խոսքը մի բան ասում է, որ դա հակառակ է իմ ընտանիքի մեջ, իմ փոխհարաբերության մեջ, ես լսեմ Աստծուն, ավելավ Աստծուն լսեմ, քան ծնողիս, քան քերուս, կամ չգիտեմ ու։ Այդ պահին կարևոր է, որ մենք հնազանդվենք Աստծուն։ Եվ շատ-շատ ընտանիքների մեջ այս կոնֆլիկտը եղել է, որովհետև մենք տիրոջով չենք կարող մեր ծնողներին սիրենք, տիրոջով չենք կարող հնազանդվենք։ Շատերը մտածում են, որ երբ որ ես ծնողիս առանց Աստծո սկսում եմ ծնողին հարգել, դառնում է այնպես, որ ես իմ ուզած ցանկությունն եմ անում, որտեղ պետ լինի ծնողիս կհարգեմ, որտեղ չէ, ինչը պետ լինի կլսեմ, ինչը չէ։ Բայց Աստված, երբ որ ինձ ասում է, ինձանով դու Աստծուն լսի, դու ավելի ես սկսում ծնողիդ գնահատել, դու ավելի ես սկսում հարգել, որովհետև այդ փոխհարաբերության իմաստ տվող Աստված է, իր խոսքը։ Դարձյալ մի դեպք իմ կյանքից նորից, որ դարձի եկել, նայեցի, ես մամաս իմացա, որ ես փոխվել եմ, բան, մտածեց աղանդավոր եմ դարձել, այդ տղա այսով է քո ուղեղը փոխել, այս ինչ են ասել եւ այլն, ու ես այդտեղ ասում եմ, մեր ջան, դուք ինձ տարեք կնքել եք, չէ՞, հա, ես հիմա իսկական քրիստոնյա եմ, հիմա հասկանում եմ, ինչ եք տարել ինձ կնքել, տեսա, չէ, էլի ճար չկա, ասում եմ, մամա, ես հիմա քեզ իսկական եմ սիրում, ինձ կներես, մամ, ես քեզ այնքան վատ բաներ եմ քո հանդեպ արել, ներ ինձ, ինչ ես արել, տղա ջան, ինչ ես արել, որ ներ ինձ, ասի, օրինակ, մամ ջան, դու չես իմացել, քո սունկից գողություն եմ արել, փող եմ անել, դու չես իմացել, նայես դեպքից ցեցեմ, հա, էլի արա, բայց այն առաջվա լևոն էլի, այ քեզ բան ասում, ես ինչ ասում, ես այդտեղ տեսա, որ չարը ինչ բան է, էլի, այսինքն ամեն գնով, այ էլի արա, օժարեմ, մենակ մի ասա, որ ես հավատացյալ եմ, կամ չգիտեմ ինչը։ Տեսեք, եթե չկա այս տիրոջով հնազանդվելը ծնողին, մենք կանենք էլ ինչ այդ պահին նորմալ է, բայց երբ որ ասում է առաքյալը, մի տեղ ասում է Տիմոթեոսին, այս խոսքերը անելով կապրեսնես քեզ համելում քո կողքի եղողներին, եւ այդ պահին Աստված նրանց հետ արքիր էր այցելություն անում, երբ որ փորձություն է գալիս, ա Տերը ավելի է զորացնում, որ մենք կարողանանք մեզ զորություն ա տալի դժվարությունը հաղթելու։ Ես այդ պահին հիշեցի այդ խոսքը, ու օրն այսօր ես տեսա, որ ինչքան լավ էր, որ ես Հիսուսին չլքեցի, որ երբ որ ես կարողացա այդ խոսքով ինձ ապրեսնել ինչ որ մի ձև, եւ այդ նույն ապրեսնելով ես կարողացա իմ կողքիններին էլ ապրեսնել, ովքեր որ կլինեն, այսինքն Աստծո խոսքի վրա հենվելով, սիրելիներ, մենք երբեք չենք սայթակի, եթե մեր հիմքը ամուր լինի, այդ հիմքի վրա մենք կարանք գնանք առաջ, կարանք կառուցենք, կարանք մենք շատ մեծ բաներ անենք։ Ուրեմն երեխեքի մեջ, եթե մենք մեր ծնող, ես այստեղ մարդիկ կան, ովքեր իրենց ծնողների զավակներն են, երեխեքն են, եկեք մեր ընտանիքների մեջ սովորենք մեր ծնողներին հնազանդվենք տիրոջով։ Ճամբարներ էին կանում, աղջիկներ էին գալիս ճամբար, որ գործ անել չգիտեին, եւ երբ որ սրանք Աստծո խոսք էին լսում, ասում են, մենք հիմա գնանք մեր ծնողներին պատմենք Հիսուսի մասին, ասում ենք, չէ, չէ, չի կարելի պատմել, պետք է գնաս տուն, գործ անես, ավլես, մաքրես տունը, որ մինչև էլ չէին անում։ Ու այս երեխեքից մեկը գնացել է, տենց էր արել, մեր եկե
Աղջիկ ջան, այս ինչ ա եղել, այս ինչ ա կատարվում քո հետ։ Հիմա էլ մերը չի հասկանում, այս ինչ ա։ Մինչև այդ աղջիկը տունը ոչ գործ արե, ոչ ավլել ա, ոչ բան, հիմա որ փոխվել ա, այդ մարդը հասկանում ա, որ ծնողին պատվել նաև այդ բանը պետք ա անի։ Եթե ես ծնողի սիրում եմ, տունը գործ չեմ անում, ո՞նց ա իմ սերը։ Եթե ես այդ տան կարիքին ինչ-որ կարիքակից չեմ, ո՞նց եմ ես պատվում իմ ծնողին, իմ հորը կամ մորը, չէ՞։ Ինչ որ մի բան դու էլ որպես այդ տան անդամ պարտականություն պիտի վերցնես քո վրա, անես այդ բանը։ Եվ այս տեսակ շատ ծնողներ փոխվել են, երբ որ իրանց երեխեքի այդ վարքը տեսել են։ Այսինքն գործնական փոփոխություն պետք ա լինի, որ հետո մեր խոսքը զորություն ունենա։ Հիսուսը տենց էր անում։ Հիսուսը, այո, եւ իր խոսքը զորություն ուներ, ինքը Աստված էր մարմնով հայտնված, բայց նաեւ ինքը ինչ էր անում։ Կյանքն էր իր այդպես գործնական։ Շատ տեղեր, որ խոսքեր ասում, չէր լսում, չէին լսում, ասում էր՝ լավ, խոսքերից չեք հավատում, գոնե գործերից նայեք։ Ո՞վ կարա սենց գործ անի, եթե ոչ Աստված։ Ո՞վ է մեռելներին հարություն տվել, գիտեք, ո՞վ է անբուժելի հիվանդներին բուժը։ Ասում է՝ գոնե գործերից նայեք, որ տեսնեք։ Ուրեմն տեսնում ենք, որ նույն Աստծո խոսքը պատվել է ուղում է հիմա ծնողներին։ Այստեղ նստածներս դարձել շատերս ծնող ենք։ Ասում է հայրեր, մի զայրացրեք ձեր որդիների, այլ նրանց մեծացրեք տիրոջ դաստիարակությամբ և կրթությամբ։ Ուրեմն ծնողներն էլ պարտականություն ունեն։ Երբեմն ծնողներ կան, ասում են՝ բացեր գրքում գրած ա, պատվի օրդ մորը, տղա ջան արի ստեղ պատվի ինձ։ Է հեր ջան, բանդե քո մասին էլ ա գրած։ Մենք ոչ թե պտի իրար հիշացնենք ում մասին ինչ ա գրած, այլ ամեն մեկի իր տեղը պետք ա սկսի ապրել։ Եթե մենք որպես ծնողներ քրիստոնյա ծնողներ ենք, ինչքան ա եղել շատ քույրեր եկել են ստե եղբայրներ, Լևո եղբայր, Համլետ եղբայր, այսինչ եղբայր, երեխես ինչ չի լսում, տունը մի բան ասում եմ, սենց ա անում, այնենց ենք ապրել, այդ երեխեն ո՞նց քեզ էլ լսի։ Այնքան ենք մեր խոսքի էժանացել, որ գործ չկա այդ խոսքի հետևում, այդ երեխեն ո՞նց պիտի ինձ հնազանդվի։ Հիմա որպես հեր ինձ Աստված ինչ ասում։ Որպես հեր ասում է հայրեր, մի զայրացրեք ձեր որդիներին, այն նրանց մեծացրեք տիրոջ դաստիարակությամբ և կրթությամբ։ Ուրեմն հերերի նպատակը, հայրերի կյանքի նպատակը ոչ միայն փող աշխատել, շոր հացնել, լավ կրթության տալ, երեխու սրտի ուզածը անել, ինչ բերանը բացի անել, ուր պետք լինի տանեմ, ոնց ասես վարվեմ, այլ հայրերի համար առաջին նպատակը ասում է՝ ձեր երեխաներին մեծացրեք տիրոջ դաստիարակությամբ ու կրթությամբ։ Այս դաստիարակությունը ու կրթությունը շատ կարևոր է, Մովսեսին էլ էր պատվիրան տալի։ Ասում է՝ ձեր երեխեքին դաստիարակեք քնած, արթուն, ճամփա գնալիս, նստելիս, շատ կարևոր բան է ասում այս սկզբունքը։ Հիմա եթե մեզանից շատերը ջահել ընտանիք են, երեխեքը փոքր են, շատ կարևոր է, որ փոքր տարիքից ես չհամաչեմ Աստծո խոսքը, իմ երեխու առաջ կարդամ եւ Աստծո խոսքով իմ երեխուն սովորացնեմ տիրոջ պատվիրանը։ Բալես, որ Աստվա, որ ես քեզ ասում եմ, ես ինչը քխա, լավ չի։ Աստվածը ասում է, ինչը լավ չի, դրա համար ես էլ Աստծո խոսքի հետ համաձայնվում եմ, լավ կլինի դու էլ լսես, չանես։ Ոչ թե երեխեմ դիտենա իր հորը, էդի ձեռ չի տալի, դրա համար է հերը ասում, այլ պետք է երեխեն տեսնի, որ իր հերը Աստծուց վախում է, երկյուղում է, Աստծո օրենքն է ուզում կատարվի, երեխուն էլ ասում, դու էլ արա Աստծո օրենքը, էսի է ճիշտը։ Եթե մեզանից շատերը տարիներ են կորցրել երեխեքին, այսքան տարի Աստծո խոս չեն տվել, չեն սովորացրել։ Իմ ծնողներ, ես ոչ թե դժգոհում եմ, այլ ճիշտ է, երկյուղ ունեին, կարող է պայտակ Աստված անունը տային, եկեղեցի գնայինք, դուրս գայինք, բայց երբեք իմ ծնողը չի բացի ավետան, ասե՝ Բալես, Աստծո խոսքն է ասում, որ սենց մարդ մեծանաս, Աստված է ասում, որ իր խոսքը, սենց բան չի եղել։ Բայց հիմա եթե մենք այդ ծնողներն ենք դարձել, ես որ մենք որ այդ ծնողն ենք դարձել, մենք պարտավոր ենք, եթե արդեն Աստծուն ճանաչում ենք, մեր երեխեքին գոնե ճամփեքի մեջ դաստիարակենք, մեր թոռներին Աստծո խոսքով դաստիարակենք։ Սա աշխարհի կեղծիքն ու սուտն է, որ ասում են՝ ջանը, երեխուդ սուրբ գիրք մի կարդա, հավատացյալ իմ, այս դարում խեղճ երեխա պետք չի, հարիվ կլինի, կճնշեն, կծեծեն, ո՞վ ասում։ Ընդհակառակը, երբ որ երեխուդ Աստծո խոսքով մեծացես, այդ երեխեն ամենաիմաստուն երեխեն կլինի։
Ինքը արդեն իր աչ ու ձախը կիմանա որն է։ Ինքը կիմանա այս միջավայրի մեջ իրան ոչ պահի, ոչ չպահի։ Կամ մեկ այլ կարծիք ասում են. Աման երեխուդ հետև մի ինքի, թող ինքը մի հատ մտնի կյանքի մեջ, ընգնի հելնի, որ իմանա ինչ է, որ ինքը հասկանա այս կյանքը որն է։ Է համաձայն է, թողնեմ երեխուս, բայց երեխուն թողնելու տարիք կա։ Մինչև երեխուն թողնելը հիմքը հլը ամուրդիր, դու երեխուդ քո տան մեջ սովորացրա ինչն է վատ, ինչը լավ, որ հետո երեխուդ թողես գնա աշխարհ, ինքը իմանա դե ինչն է լավ, ինչը վատ։ Բայց եթե մենք մեր երեխեքին չենք սովորացնում լավը, վատը, աճը, ձախը, թողնենք, գառան նման գնալու է գայլերի հոշոտ են։ Բայց Աստված ասում է, ես ձեզ ուղարկում եմ գառներ գայլերի մեջ, երբ որ մենք հասկանանք, որ մեր Տերը մեր հետ է, մեր երեխեն հասկանա, որ իր ծնողից առավել Աստված է իր հերը, Աստված իր երկնավոր հայրն է, իր կյանքը տեսնում է, գիտի, այդ ձևով իր կյանքը սկսի ապրել, ինքն էլ քայլ-քայլ կսկսի այդ Աստծո հետ փոխհարաբերվել, և ծնողի, մեր ծնողների դերն ու նպատակը դա է, որ սովորացնենք մեր երեխեքին Աստծո ճանապարհը, որովհետև այս աշխարհի մեջ ամեն բան փուճ ու անցողիկ է, իր դիպլոմները, նվաճումները, տիտղոսները և այլն, և այլն, մարդկա իր կյանքի նպատակը հա ամուսնությունն է, է ամուսնացար, հետո որ դժբախտ լինի ընտանիքը, երեխը, դրանով դու երջանիկ ես, ամուսնությունից այն կողմ էլ է կյանքը շարունակվում, և դրա համար շատ կարևոր է, որ մենք ամուսնացած կլնենք, թե չամուսնացած, երեխա կունենանք, թե չենք ունենանք, մեր ընտանիքների մեջ Աստծո խոսքը պետք է գերակայի, Աստծո խոսքը պետք է մեր ընտանիքների մեջ սովորեն։ Ասում է, մի բարկացրեք, այլ դաստի արակեք և կրթեք։ Դաստի արակելը, սա մի բան է, որ կյանքին է վերաբերվում։ Ես սենց եմ անում, երեխես սովորում է նույնը տենց անելը, ես սենց եմ անում, երեխեն սովորում է այդ նույնը։ Իսկ կրթելն էլ սա Աստծո խոսքն է, որ երբ որ մենք կարդում ենք, երեխուն սովորացնում ենք առաջնային կարևոր բաները, և այդ առաջնային կարևոր բաները երեխեն սկսում է իր կյանքի մեջ իրագործել, կատարել։ Ուրեմն մեր համար սա շատ կարևոր պետք է լինի, սիրելի ծնողներ, չգիտեմ, օրինակ դուք ձեր ընտանիքների մեջ այսօր գործնական, այսի հարց եմ տալիս, պետք չի պատասխանեք, ձեր մեջ մտածեք, դուք ինչ ձև եք ժամանակ գտնում, օրվա որ պահը, շաբաթվա որ օրը, միգուցե, չգիտեմ, ինչ ձևով եք դուք ձեր ընտանիքի անդամների հետ կարողանում նստել, հավաքվել Աստծո խոսքի շուրջ, ունեք այդպես բան թե չէ, ձեր համար պատասխանեք, ինձ մի ասեք։ Եթե դու մենակ ես, տանը ոչ մեկ քեզ չի հասկանում, հակառակվում ա քեզ, մենակով առանձնացի Աստծո առաջ, աղոթք արա, մենակով Աստծո խոսքը կարդա, մի գուցե կգա ժամանակը և ձերոնք մի օր կասեն, ինչ ես կարդում, հլը մի քիչ պատմի կամ ասեն, առիթ կլինի, դու աղոթք արա։ Բայց եթե ունեք մարդիկ, եթե դու ընտանիքի գլուխ ես, քո իշխանության տակ ա քո ընտանիքը, սկսի Աստծո խոսքը ընտանիքիդ մեջ մեջտեղ բերել, բարձր տեղ հանել, ասում է լույսը դնում են աշտանակի վրա, Աստծո խոսքը հանի ընտանիքիդ մեջ, որ քո ընտանիքի անդամներն էլ տեսնեն, որ իրանք էլ հավաքվեն քո կողքը, Աստծո խոսք կարդաք, սերտեք, աղոթեք, պաշտեք, փառաբանեք հորը։ Այս բաները շատ կարևոր է, սիրելիներ, եթե մենք մեր ընտանիքների մեջից չանենք, ամաչենք, վախենանք կամ մտածենք, աման բա որ ասեմ, տղեկ ջան, հարսներ ջան, հեսաներ ջան, եկեք հլը նստենք, մի հատ կարդանք, բան, աման, բա որ ամոթանք դա, բա որ սենց հասկանանք, ձեր գործը չի, դուք աղոթք արեք, հարմար պահի, հարմար առիթի, սերմերը ցանեք, Աստված կաճեցնի, բայց դու մտածի ինչ անես, դու գործնական քայլ արա Աստծո առաջ, աղոթք արա, թող Տերը քեզ ասի ոնց անես։ Ես իմ ընտանիքի մեջ շատ-շատ պարտական եմ մեր տարեց եղբայր ընկույրերի, իրանց ընտանիքներին օրինակելի, ումից որ ես բաներ վերցրեցի, մենք սովորեցինք, և շատ բաներ մեր ընտանիքի մեջ մենք շահով դուրս եկանք, որովհետև այդ մարդիկ իրանց տարիների կյանքի փորձի դժվարությունները հաղթեցին, պատրաստի բաները մեզ փոխանցեցին, մենք վերցրեցինք, արեցինք, տեսանք լավը, շատ բաներ մեզ հեշտությամբ տրվեց, կարելի ասել, բայց շատ բաներ էլ հիմա մենք պետք է աշխատենք մեր վրա,
որ մեր կողքիններին, մեր հաջորդ ծերուններին կանանք, մենք էլ այտենց օրինակ լինելով փոխանցենք։ Իսկ եթե մենք ոչ նայում ենք, ոչ սովորում ենք, ոչ գիրառում ենք, ի՞նչ պետք է փոխանցես քո սերնդին, քո հետևից եկողին, ի՞նչ պետք է մենք տանք։ Ուրեմն սիրելիներ, եկեք այսօրվա Աստծո խոսքի համաձայն, եթե որդի եմ, ճիշտ հասկանանք, որ տիրոջով լինի իմ հնազանդությունը, եթե ընտանիքի հայր եմ, հասկանամ, որ առավել եւս իմ կարիքը նյութականից, այն մեկից, այն նրանից, ասում է, այն մարդը, ով իր ընտանիքին հոգ չի տանում, անհավատից էլ գեշը։ Ես չեմ ասում, մենք չաշխատենք, հաշ չտանք, չհացնենք, լավ տերեր չտանենք, ըստ պահանջի չպահենք մեր երեխեքի։ Ըստ պահանջի նկատի ունեմ այն չափավորը, նորմալը, ինչը որ պետք է կյանքի համար։ Բայց ինչի այդքան առավել ես ջանք չեմ անում Աստծո խոսքը որպես ծնող իմ երեխուն, իմ ընտանիքի մեջ փոխանցելու։ Էսի շատ լուրջ հարց է, եւ երևի թե իմ ընտանիքից սկսած բոլորիս մեջ այս թերությունը կա, մենք աղում ենք։ Մենք շատ քիչ ենք ժամանակ տրամադրում թե աղոթքին, թե ընտանիքով հավաքվելուն, Աստծո խոսքը կարդալուն եւ ընտանիքով Աստծուն փառաբանելու։ Թեկուզ շաբաթվա մեջ մի օրից, մի ժամից սկսեք ձեր ընտանիքների մեջ հավաքվելը։ 15 րոպե կլինի, չգիտեմ, կես ժամ կլինի, բայց այդ օրը ունեցեք ձեր ընտանիքների մեջ, հավաքվեք եւ ընտանիքներով Աստծուն պաշտեք, փառաբանեք։ Էսի ամենաառաջի գործնական քայլը կլինի, որ մենք հասկանանք ու այս բաները անենք, սիրելիներ։ Տերը թող զորացնի մեզ, օրհնի մեզ, որ մենք կարողանանք մեր ընտանիքների մեջ սկսենք Աստծո անունը պաշտել, փառաբանել։ Նորից վերջի կարճ բանն էլ ասեմ, վերջացնեմ, որ նայում է, ես այն ժամանակ մենակ էի, մարդ չկար, որ թե իմ հետ միաբանվեր, աներ։ Երբ որ հարատև մնացինք, աղոթեցինք, եկավ այդ պահը, ամուսնացա, կինս միաբանվեց իմ հետ, հետո երեխեքը ծնվեցին երեխեքի հետ։ Այսինքն, երբ որ մենք հոժարենք Աստծո խոսքը կատարվի, Աստված մեր ընտանիքների մեջ կսկսի ներգործել, ինքը կանի։ Իսկ երբ որ մենք չենք օգտվում այդ բանից, երբ որ մենք քայլ չենք անում, ջանք չենք անում, մեղքը մնում է մեր վրա։ Աստված ամեն հնարավորությունը մեզ տալիս է։ Երբ որ մենք չենք անում, մեղքը մնում է մեր վրա, սիրելիներ։ Մեզանից մնում է, որ մենք Աստծուն լսելով մեր ընտանիքների մեջ սկսենք քրիստոնեությունը ապրել։ Տերը թող զորացնի, ամրացնի մեր ընտանիքները իր անվան ու փառքի համար։ Ամեն։